Բարև ձեզ, Շառավիղակումբի տաղավարում, այսօր հյուրընկալել ենք Շտապօգնություն Հայաստանին հանձնախմբի ատենապետ Լորանց Շարոյանին և փոխատենապետ Կարեն Հարությունյանին։ Շնորհակալություն հարգելի հյուրեր իմ հրավերը ընդունելու համար, պետք է խնդրեմ մի փոքր ներկայացնեք Շտապօգնություն Հայաստանի նախաձեռնության մասին, ինչ է իրենից այն ենթադրում։ Շտապօգնություն Հայաստանում նշանակում է, որ մենք գալիս ենք Հայաստան և շտապ օգնում ենք կարիկավոր ընտանիքներին, որոնք որ կարիքն ունեն դրա։ Ընտանիքներին օգնում են Շվեդիայի հայերը։ Ինչպես այս միտքը առաջացավ, ինչպես գաղափարը առաջացավ, որ պետք է Շվեդիայի հայերը հավաքվեն, ներդրումներ անեն, որպեսզի դուք աջակցեք հայ ընտանիքներին։ Ոչ միայն հայերն են մեզ օգնում, այլ կա ուրիշ ազգեր և ուրիշ ընկերներ, որ այսինքն հայ չեն։ Այս միտքը, չգիտեմ, ես 2015 թվականին առաջի անգամ եկա Հայաստան և գումար էի հավաքել, այլ ոչ միայն հայերից, այլ իմ Facebook-յան ընկերներից, և առաջի քայլը էդ էր, որ ուրիշների, այսինքն գումարը եկավ, հասավ Հայաստան, իր նպատակին ասավ։ Իսկ ինչու մտածեցիր, որ պետք է օրինակ Facebook-ի միջոցով դրամահավաք կազմակերպես, այսինքն ինչը խթան հանդիսացավ դրա համար կամ որն էր պատճառը։ Ես փոքրուց երազել եմ, այսինքն մարդկանց օգնել, կարիկավոր ընտանիքներին օգնել, և միշտ ասում եմ, որ մեծահարուստ լինեմ, անպայման կարիկավոր ընտանիքներին օգնելու եմ։ Եվ 2015 թվականին ես մեծահարուստ չէի և դրա հնարավորությունը չունեի, և շատ սպասելու համար ես ընտրեցի այդ տարբերակը, որ կարելի է այլ ուրիշների օգնությամբ օգնել մեր հայերին։ Շնորհակալություն, Կարեն։ Լորանց, պետք է խնդրեմ, որպեսի մի փոքր ներկայացնեք հանձնախմբի կառուցվածքի մասին, ովքեր են, ինչպես են ընտրում հայկական ընտանիքներին և ինչ միջոցներով եք փորձում օգնել, ինչպես եք ընտրում գտնում այդ ընտանիքները։ Նախ և առաջ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզանից և մեր հանձնախմբին, որ գրցանք աս ամեն գործը մեջտեղ բերել և բոլոր Շվեդիայի համայնքին, որ մեզ օգնեցին, որ մեր գրցանք մեր Հայաստանի կարիկավոր ընտանիքներով հասնենք։ Մենք մեր գործը, այսինքն ընտանիքները կհանդիպենք ծանոթներու միջոցով, ընկերներու միջոցով, որ իրենք ավելի կոնտակտ ունին, գաբ ունին քյուղերուն, ընտանիքներուն, իրենց միջոցով, և հիմա վերջին մի քանի ամիսները մենք սկսանք, այսինքն նամակներ ստանալ մեյլով Facebook-ի միջոցով, որ ադրեսները, հեռախոսի համարները ես ընդգարիկավոր ընտանիքներով։ Մեր գործը ավելի հեշտ եղավ հիմա վերջին երկրորդ այցելության։ Հիմնականում ինչպես եք օգնում, ինչ միջոցներով եք օգնում հայ ընտանիքներին։ Նայած ամեն ընտանիք իր պրոբլեմներ ունի, իր այսինքն ինչի գարիք ունի, ընտանիքներ կան, որ կորզի պետքություն ունի, ընտանիքներ կան, որ սնունտի պետքություն ունի, ընտանիքներ կան, որ երեխաները շատոնց, այսինքն խաղալիք չեն ունեցած, շորերու պետքություն ունի, նայած ամեն ընտանիք ինչի պապակ ունի, մենք իրենց պապակները կկատարենք, ընտանիքներ կան, որ հաշվանդամ են, իրենց մասնավոր օգնություն պետք է, այսինքն մենք բժշկական կողմից էլ, թե թեղերու, գամալ իրենց պապակներ, ատեներ, երկիշներ գսիրեն ուզում են դենալ, կամ թերասաններ, մենք այդ ճանքը գնենք, որ կա պահենք այս երկիշներ ու թերասաններու, որ իրենց պապակը կոնե կատարենք, ինչ տեսակով մենք ըլա, մենք եկերենք, որ օգնենք։ Այսինքն դուք այցելում եք ընտանիք, բացահայտում եք ընտանիքի կարիքը, առաջին հերթին ինչի աջակցության կարիք ունեն, հետո փորձում եք օգնել ընտանիքներին։ Ամեն տեսակով։ Միայն ընտանիքներին, թե նաև օրինակ ուսումնական հաստատություններ, մանկապարտեզներ, դպրոցներ, այսինքն հատուկ ընտրված թիրախ ունեք, թե որտեղ որ կարիք եք տեսնում, որ ոլորտում որ կարիք եք տեսնում, դուք անմիջապես աջակցում եք։ Ճիշտ ասեմ, մեր անունը մենք
շտապօգնություն Հայաստանի, այսինքն Հայաստանի եւ Արցախի Ղարաբաղի ինչի պետքություն ունին հայությունը, մենք մեր ծրագրի մեջ եւ մենք կարողության դա լա մենք օգնենք, դպրոցը լա, միությունը լա, ընտանիքը լա, մեզ համար մեր անունը Հայաստանի, այսինքն Հայաստանի ժողովուրդը, գարիկավոր ընտանիքները, աշակերտները, ինչ որ կողելան մենք կողենք, մենք իրենց համար եկենք այստեղ։ Արդեն երկու թե երրորդ տարին է դուք այս ծրագիրը իրականացնում եք Հայաստանում, շատ հետաքրքիր է, ընթացքին հետևում եք արդյոք, օրինակ այն ընտանիքներին, որ առաջին անգամ օգնել եք, հետո երկրորդ անգամ այցելում եք, ինչ է փոխվում իրենց ընտանիքներում, այդ ընտանիքների երեխաների կյանքում ինչ է փոխվում աջակցությունից հետո, հետամուտ եք լինում արդյոք? Եղել է, որ մենք այցելել ենք այն ընտանիքներին, որոնց ասենք թե անցած տարի էինք օգնել, այս տարի նորից այցելել ենք նրանց, որովհետև դրանք դրա կարիքը ունեին, բայց աշխատում ենք, որ շատ ընտանիքների, այսինքն օգնել, ոչ թե միայն մի ընտանիքի և մնացածին մոռանալ, բայց այս անգամ եղել է, որ մի քանի օր առաջ էր, որ Դարակերտում մի ընտանիք կար միայնակ հայ, չորս երեխու հետ միասին, մենք նրան 200 հատ հավ գնեցինք, որ նա աշխատանք ունենա և պահի իր փոքրիկներին։ Տնտեսություն բարի, այսինքն նաև բիզնես սկսելու, ինչ-որ մի քիչ ավելի երկարատև եկամուտներ ստանալու հնարավորություն է տալիս ձեր ծրագիրը։ Այո, փորձում ենք հիմնականը դրանով զբաղվել, որ կատարենք նաև աշխատանք իրենց։ Կարին, դու պատմեցիր, որ 2015 թվականին է քեզ մոտ միտքը հղացել և այդ նախաձեռնությունը իրականացրել ես, հետաքրքիր է Շվեդիայում ինչպես ընդունվեց, այսինքն ներդրողները ավելի շատացան, քո գաղափարի մասին եմ ուզում մի փոքր խոսես, այս 3 տարիների ընթացքում ինչպես է այն հաջողության հասնում։ Ես որ եկա 2015 թվականին Հայաստան, ես այդ ամեն ինչը նկարել էի, որ այնտեղ Շվեդ ազգին ժողովրդին ցույց տալ մեր աշխատանքը այստեղ Հայաստանում, թե ուր է գնացել իրենց գումարը և որ ընտանիքներն են ստացել այդ օգնությունը, և ես որ հետ գնացի 2015 թվականին Շվեդիա, ես մի ֆիլմ էի պատրաստել, որ դա տարածել էի Facebook-ում, 80,000 հոգուց ավել նայել էին այդ ֆիլմը, և մեկն էլ Լորան Շարոյաններ, որ նայեց այդ ֆիլմը, և այսինքն ֆիլմը մեզ շատ է օգնում, որ իրենք իրենց աչքով տեսնում են, թե իրենց գումարը որտեղ է ծախսվում և որ ընտանիքներն են, այսինքն օգնություն ստանում, ֆիլմը շատ է օգնում մեզ, այսինքն տարից տարի մենք զգում ենք, որ այս ամեն ինչը մեծանում ու մեծանում է։ Դուք ապրում եք Շվեդիայում, բայց տարվա կտրվածքով գալիս եք Հայաստան, տարվա մեջ քանի անգամ եք գալիս և այս նախաձեռնությունը տարվա ընթացքում քանի անգամ եք իրականացնում շտապօգնությունը հայերին։ Մենք հետ որ ասկորձը սկսանք, որոշել ենք դարին 2 անգամ ամենակիչը գալ Հայաստան, բայց շատ պատրաստություններ պետք է այդտեղ Շվեդիա, կորձ պետք է, տրամ հավաքելը հեշտ չէ, այդոր համար մենք երբ որ եթե 2 անգամ կանք է, պետք է լավ գումար բերենք, որ գնանք լավ օգնել, մեր պլաներում մեջ 2 անգամ է, բայց հիմա ասի 2 տարի է 1 անգամ մենք ուկան, բայց հաստատ ուզենք հաջորդ քայլերում փորձենք, որ ավելի շատ գումար հավաքել և ավելի շատ կոնե դարին 2 անգամ կանք այցելենք գարիկավոր ընտանիքները։ Ձեր ծրագիրը մի փոքր տարբերվում է, որովհետև շատ ավելի ընդունված է, երբ որ դրսի հայկական համայնքը միջոցներ և գումարներ է տրամադրում, օրինակ դրանք ուղղվում են ենթակառուցվածքների զարգացման, այսինքն ճանապարհների կառուցում, նորոգում, ջրատարների անցկացում և այլն, դուք հատուկ այդպես թիրախ եք ընտրել, որ հենց ընտանիքը պիտի լինի, հայ ընտանիքին եք օգնում։ Հա, ինքը ամեն ինչ լսկսի ընտանիքին, այդ ընտանիքները իրենց երեխաներն են, որ սահմանները գվաճմանեն, իրենց երեխաներն են, որ ոստիկանություն գնեն, ուսուցչուհիներ,
այսինքն ընտանիքին կսկսի ամեն ինչ, եթե ընտանիքը հանգիստ չլա ու ամեն ինչի, այսինքն օրվա պատրաստության հանգիստ չլա, երբ որ արդու արդնա, քաղաքը չի կարել, հիմքը ընտանիքն է, եթե ընտանիքը հանգիստ չլա, արդեն քաղաքը ամեն առաջ կերտա։ Այսինքն ուզում եք ամրացնել ընտանիքները, հայկական ուժեղացնել, որպեսզի իրենք մասնակցություն ունենան իրենց համայնքների զարգացման գործում։ Մենք մեր կարծիքով ընտանիքը, երբ որ հանգիստ լա, զորավոր լա, շատ, այսինքն շատ տեղեր ավելի հեշտ, ավելի իրենց կյանքը կապրի։ Իսկ տարբեր մարզերում ունեք հստակ վիճակագրություն, օրինակ, որ այս մարզում այսքան ընտանիքի եք աջակցելու, թե պարզապես դուք գտնում եք ընտանիքներ և կապ չունի, որ մարզից են, որ քաղաքից են, թիվը ինչքան է այդ ընտանիքների, ինչպես եք աշխատում։ Չէ, ճիշտ ասեմ, մենք կապ չունենք ոչ մարզերով, ոչ քաղաքներով, ոչ քյուղերով, այսինքն դրամատրեր ենք այս քյուղին, երկու հատ այս քյուղին։ Մենք նայած ուզի լուր կա, որ գարի կա, որ ընտանիք կա, որ կան հերու էլա, մենք պատրաստ ենք երթալու, կոնե եթե մեկ ընտանիքի համար մենք պատրաստ ենք այդ ընտանիքին հասնել։ Այսինքն մասնավոր մարդ չկա, մասնավոր քյուղ չկա, մենք ամեն Հայաստանի և Ղարաբաղի տարածքին մենք պատրաստ ենք օգնել։ Կարեն, ուզում եմ քեզ հարցես ուղղել, դու երիտասարդ ես, որ ապրում է Շվեդիայում և հետաքրքրված է Հայաստանի ընտանիքների կյանքը փոխելու հարցով, այստեղ Հայաստանում երիտասարդները ինչով են աջակցում, կամ ինչի կարիք ունեք դուք, որ կուզենայիք հայ երիտասարդներն էլ կամ ընդհանրապես ձեր այս ծրագրին այստեղ օգնություն ցուցաբերեն։ Հիմա մենք մի քիչ խոսել ենք, որ ապակայում կարող է մի հիմնադրամ է այստեղ ունենանք Հայաստանում, և այդ ժամանակ, այսինքն մեր ճայելությունը, մեր հայ ազգը կարող է շատ մեզ օգնել այստեղ Հայաստանում ներդրում ունենալ։ Եվ քանի որ ապագայի մասին խոսեցիք, ես էլ պետք է խնդրեմ ապագա ծրագրերը մի փոքր նաև ներկայացնեք Հայաստանում, ինչպես եք փորձում զարգացնել այս ծրագիրը և արդյոք շարունակելու եք, թե ոչ, ինչ պլաններ ունեք։ Մենք առաջին պլանները պետք է առաջ մենք ավելի լայնարձակ աշխատենք Շվեդիայի մեջ, որ գնանք այստեղ ավելի զորավոր, ավելի մեծ կորս դարձնել։ Հիմա մեր պլանները, որ մենք ուրիշ համայնքներում մեջ աջուղեր փանանք Շվեդիայի մեջ, օրինակ մեծ քաղաքներ Յոթեբորի, Ստոկհոլմ, Ուպսալա, Մալմո, հանձնախումբներ այդտեղ կազմակերպենք, որ ամեն բոլոր Շվեդիայի հայերը և մյուս ազգերը մասնակցին այս հանձնախումբին։ Արդի առաջին նպատակը, երկրորդ նպատակը, երբ որ մենք ավելի մեծ գումար հավաքենք, գրնանք մեր պլաններում մեջ կա, որ մենք երթանք մի քյուղ, կոնի հատ քյուղի մեջ փուրմը, հացի դեղ պանալ, կամ կորզ մտարցնել, որ բոլոր քյուղը օգտագործվի, օգտակար դառնա այս հանձնախումբին կամ ազգությանը։ Այսինքն մեր պլանը, այսինքն հիմա մենք գուկանք մի 20, 25, 30 ընտանիք կօգնենք, մենք ուզում ենք հաջորդ քայլերուն ավելի մեծ փող հավաքել և քյուղեր, նման քյուղը օգնել։ Այսինքն շարունակականություն ապահովող նախաձեռնություններ իրականացնել։ Մենք ասի ամենակարևոր գետն է, որ մենք շարունակություն ուզում ենք։ Եվ Աստված ուզեն է հաջորդ քայլերում, եթե մենք գրցանք տարածել բոլոր Շվեդիայում, այլ Եվրոպայի ուրիշ երկրներում, մենք արդեն որոշել ենք մասնակցել բանը, որ ամենքս մենք Հայաստանի օգտակար դառնանք։ Իսկ Հայաստանում դուք ինչի կարիք ունեք, աջակցության կարիք ունեք, տեղեկատվության, ինֆորմացիայի, համագործակցության, ինչ խնդիրներ կան, որ այստեղ տեսնում եք և կուզենայիք, որ ձեզ էլ այստեղ ընդառաջեն, որպեսզի ձեր ծրագիրը շատ ավելի հաջողվի և նպատակային լինի։ Հայաստանում, Հայաստանի հետ համագործակցելը շատ կարևոր է, այսինքն ընտանիքներ փնտրելը, այսինքն մենք կարող ենք համագործակցել, այսինքն ձեզ հետ, սենց ասած, որ դու պատրաստեք ընտանիքները և լուր տակ մեզ, որ այսպեսի ընտանիք կա, նրանք օգնության կարիք ունեն, և մենք հաջորդ քայլին, որ կանք Հայաստան, արդեն մենք գիտենանք մեր գործը, այսինքն ընտանիքները պատրաստ լինեն և մենք ինֆորմացիա լինենք այդ հարցում։
Եվ որքանով եք դուք հասանելի, ինչպես կարող են մարդիկ ձեզ գրել, գտնել, տեղեկատվություն ստանալ ձեր հանձնախմբի մասին, իրենց կարիքների մասին ասել, որպեսզի դուք հետագայում կարողանաք ընտրություն կատարել այդ ընտանիքների։ Ճիշտ ասեմ, մենք իրենց կպնդրենք, ոչ թե իրենք, մարդիկ ինքը Հայաստանի մեջ շատ հանձնախմբներ կա, շատ օգնության միություններ կա, ու մեր միությունը դեռ նոր է, փոքր է։ Ադոր համար հիմա մեր բարդականությունը մենք իրենց պնդրենք։ Եվ ամեն ընտանիք, երբ որ գերտան, մենք կամ քյուղ գարսենք քյուղ ավելին, կամ ճանաչող մարդկանց, եթե դուք գիտեք մարդ կարիքավոր ընտանիքներ, եւ ամեն ծանոթներում, որ մենք Հայաստան գանտիվենք, իրենց գարսենք։ Հետո ցանկը պատրաստենք, մենք այդ անուններու հետևին կսկսենք ու արդեն, երբ որ մենք դուներ այցելենք, իրենք հալ մեզ էլ կարաճարգեն ուրիշ ընտանիքներ, այդ ճամփով պարկ աստո մենք, երբ որ Հայաստան կանք, մեր նպատակին կհասնի։ Շնորհակալություն, հարգելի հյուրեր, իմ հրավերը ընդունելու և իմ հարցերին պատասխանելու համար, ձեր գործերին ես մաղթում եմ հաջողություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր իմ հաղորդման հյուրն է Շտապօգնություն Հայաստանին հանձնախմբի ատենապետ Լորանս Շարոյանը և փոխատենապետ Կարեն Հարությունյանը։ Շնորհակալություն, մենք կհանդիպենք հաջորդ թողարկումների ընթացքում։